Սովանացելա, ասել եք կերակ եմ, հենց հիմա քշի ստերից կան։ Մի գուցե մի փոքր ձևակերպումը շփոթեցի, բայց գաղափարը դրանում է կանգնում։ Ո՞նց ման դեր կերելա թե չի։ Ոչ, եթե այդպես բաններ հաստատ է ոչ քշեի, եթե ինձ այդ դեմ բայր է հաստատ չի։ Ավելանում է դեր հաստատ չի։ Երևի որ դեք ուզեք ինչի բաներում նման հեղափոխ դիտելի փոխանցի։ Նման բան ինչ որ մեկին պատմեք դու։ Ինչի ժանգամացից չար, թե դու ձեր կներեք իրավիետ, չարկերներով, չապազանցելով իրավիճակ է, կամ ինչ որ ձեր նման մեկին նման պատմեք, կամ նման մեկ ինչ որ մեկից տեսեք նման տվյալ ու փոխանցեք այդ տվյալը։ Դες բան չէ, դες պատմեմ։ Ես ուտել եմ ասում։ Ես ցանկանում ուղղակի բարձրանալ անել այ ձեր ավտոմեքենան որպես նորաբաժանման ավտոմեքենա, ինչի համար է նախատեսված հարցը, կոնկրետ ինչի համար է այն օգտագործվում։ Ունենք մեզ հետ բացատրել սանը դերն չէ պետք մեր ձեր շերտներ ճուրը դա տանցը այս օրենք որ ժամանակ է երբ այ ձերա տանց արվում է ավտոմեքենա բիժի ինչ է կամ ազնակազմ եղելա թե որ դա եղելա ովքեր է եղել այ օրենք երբ ժամանակ է եղել ժամանակը ընդհանրապես մտածում դա չէ տղաներն են նա ես ու պարտերով եմ այ որ ասում եք տղաները ո՞ր տղաները նկատել են եթե չէ հիշում եմ ծառը ես դրիկոնի սամը նկատում եմ որ ժամանակը դաշտ էլի եղել է դրիկոնի սամը մելի մարդիկ են հա բայց այդ մարդկան ձեր շան շփանային ու չէ ես մի դուսը հիշում եմ որ ստորաբաժանել եմ եթե հիշում եմ կառավարման կառավարման դասակի անձնակազմ այսինքն ձեր ավտոմեքենան ինչ հաստատ նախատեսված է կառավարման դասակի տեղափոխման այո փաուլ ու դերակատարը չի սխալվում ոչ ոք այս օրենքը խոշտակար է դեր եւ ես արդյոք ստորս եք ձեր ավտոմեքենան նախատեսած կառավարման դասակի անձնակազմ դերակատարը ժամանակակացում ինչ որ տեղանքից ինչ որ տեղանք պետք է գնա։ Դուք մոտավորապես կամ ցույց գիտեք, թե ովքեր պետք է տեղափոխեն այդ ավտոմեքենան։ Այսինքն ավտոմեքենան։ Ահա, այսինքն ձեր ավտոմեքենան ով պետք է լսի։ Ասենք Յուկորը, Սամվելը։ Չէ, արհասարակ էս ավտոմեքենան, այլ պատերազմական գործողություն, ով կարող է գա ձեր ավտոմեքենա կնստեն, թե կոնկրետ ու գիտեք ովքեր են մոտավոր նստելու ձեր ավտոմեքենան, որպեսզի տեղափոխեն։ Բոլորս գիտենք, ով որ մեքենան ասեմ։ Իսկ դուք որպես բարո գիտեք ովքեր պետք է նստեն ձեր ավտոմեքենան։ Գիտեմ, նա դիկորի խաչիկին։ Ես ասեմ, հաշվի եմ ասել ժամանակը, մեր ճաշի։ Ես որիս է։ Անյա, դինի լա հարցը, այդ լավ չի չնկարեցի։ Ավելի ճիշտ դեսպես հարցը տանք։ Այդ ինչ է պետք տեղան որ գնացի։ Ովքեր էին այդ մեքենայի մեջ նստած։ Ես Պարոն Գևորգյանը, երկու անգամ դուք ասացիք, այդ կառավարման դասակը 7 օգուս է, չէ՞ կարողացի։ Հիմա որ գնացի այդ տեղան, գնացի։ Այդ 7-ը եւ գումարած Գևորգյանը ու դուք մեքենայի մեջ եք եղել։ Դե երկու հոգով է դա ամեն գնաց։ Չէ, կարողանալով։ Էս հարցը դրան հոգով։ Կարողանալով դասանքը իշխան հարցնել, այսքան ու գնացել են դեր։ Ահա հիմա այն գայը հարցնում է արդենքի գող։ Այ գնացի, բոլորով գնացի։ Այսինքն 7 հոգով։ Եթ Եվրոջան, այո։ Կոնկրետ ես չեմ կարող ասեմ քան հոգով գնացել։ Ահա, ու դուք չեք Հնարավոր է, որ երկու հոգի են, ոչ մի հոգի։
դուք մենք ինքներ մեկին նստած եք, դուք չի դիտեք ձեր մեկին այն մեջ, քանի մարդ կա, քանի դուրի կան, Ելնել ամ, բայց ես այն ապ, մի մոր ոնցորացը տետ պահելի ինչ-որ բաններ մոտից ճնջվել, այն որ չեմ ինչ կոնկրետ ֆոլդերին, քանդրուկին, ինչ ես, բայց այն ապ, ես այն ապ, ես կարող եք ներություն նախաճել, մենի, կարող եք եք ասելի բոլոր տղաների անգերը երդով ասել, ինչքան ժամանակ է դասարում ծաղել, ամ, մեկ ամուսերի թանդրը ծաղել, դա խնդրել ներություն շատանք եք. Իսկ ենպատ, այդ հարձակման պահը, համիշը ձեր մեկինարը պատերազմական գործողություն ընտացվող շահագործը։ Եղել է, որ ծառայողական թեք ու ծանրայրության պայմանում ավորված, այլ անդինք նույնպես ձեր ավտոմեքենայի տեղափոխել։